Բարև ձեզ, եթերում բանազev նախագիծն է։ Ամերիկյան Հայաստանի Ամերիկյան համալսարան այսօր հայտարարեց ուրախալի լուր, verchapais համալսարանը ծացում է բակալավրատի կրթական համակարգը իր մոտ, ինչպես այդտի Ամերիկյան համալսարանը, ոչ թե այս, այս պահը հնարավորություններ ընդձեռում իր մոտ սովորել միայն մագիստրոսի կոչում, եւ այսօր երկար տարիների նախապատրաստուցունից հետո verchapais Ամերիկյան համալսարանը առաջարկում է նաեւ բակալավրատի բակալարատի կոչում։ Որ մասնագիտությունների գծով, ինչպես դա պատահած, ինչպես դա կփոխի համաշխարհային համաշխարհային կրթական կյանքը եւ ովքեր կարող են դիմել այս հարցերի շուրջ, այսօր զրուցելու ենք Հայաստանի ամերիկյան համաշխարհային նախագահ դոկտոր պրոֆեսոր Բրյուս Պողոսյանի հետ։ Բարեծես, պարոն Պողոսյան։ Բարեծես։ Ահա, so, հա, որ շատ աշխատանք է պահանջվել։ Ինչ է հիմա համաշխարհան առաջարկում ուսանողերին։ Մենք 2013-ից բակալավրի 3 կրթական ծրագիր ենք առաջարկելու, սա ամերիկյան համալսարանի համար նորություն է, քանի որ այս 20 տարիների ընթացքում մենք միշտ մագիստրոսի կոչում ենք առաջարկել 2 տարի տևողությամբ։ Սա առաջին անգամն է, երբ մենք 4 տարի տևողությամբ բակալավրի ծրագիր ենք կազմակերպում 2013-ի սեպտեմբերից։ Որոնք են լինելու այդ ֆակուլտետները, ինչ մասնագիտություններ են։ Մենք առաջարկում ենք բիզնեսի բակալավր, անգլերենի եւ համակարգչային գիտությունների։ Ինչու այսքան երկար տևեց, ինչու այսքան տարի անց նոր միայն որոշվեց ներդնել բակալավրի կրթական ծրագիրը։ Ամերիկյան համալսարանի պատմության մեջ մենք 91-ից սկսած մտածել ու ծրագրել էին բակալավրի դիплом տալու մասին, սակայն այդ ժամանակ անցումնային շրջան էր եւ նպատակահար մար էին գտնում ավելի տարիքով ուսանողների համար ծրագրեր առաջարկել, ովքեր միաժամանակ կոկնեն երկրին պետության անձնակազմական տնտեսությանը։ Վերջին 20 տարվա ընթացքում հայ ուսանողների դեմոգրաֆիան զգալիորեն փոխվել է։ Օրինակ, այն ժամանակ շատ ուսանողներ չկային, ովքեր կավարտեին միջնակարգ դպրոցն ու դիապետեային փայլուն անգլերենի։ Հիմա նման أشակերտներ շատ են։ Մ որ անգլերենի բակալավրի ծրագրում արդեն հասունացել է այնpa, որ նոման ուսուսում առաջարկենք։ Քանիտեղ եւ քանի ուսանող եք ունենալու։ Հստակ դիվ չկա, բայց ամեն կուրսում մոտավորապես 380 ուսանող կլինի։ Իսկ արсэн տարիների ընթացքում մենք դրանք կավելացնենք։ Пасторен յուրական 4-տարի 980-ը կլինի։ Այո, յուրական ծասընթացի համար 4 տարվա ընդհանձում, ոչ ավելի, քան 2017 թվականը մենք 1200 բակալավր կունենանք եւ 400 магиստրոս։ Ինչ է պահանջվում ընդունվելու համար, ինչ քննություններ պետք է անցնեն դիմորդները նախ անգլերենի գերազանց իմացությունն է պարտադիր կամ միշարք այլ համակարգային ծրագրեր։ Ինչու՞ չէ նաև անգլերենի խորացված միշնակարգ դպրոց ավարտած շրջանավարտներն են կարող են դիմել։ Մաթեմատիկայի լավ իմացությունն էլ է պահանջվում այդտիսի քննությունն էլ։ Այս քննությունները համապատասխանեցված են Հայաստանում առկա քննությունների հետ, եթե օրինակ պատրաստվում են ընդունվել Երևանի Պետական Համալսարանի Տեղեկատվական Տեխնոլոգիաների բաժին, նույն քննությունը կլինի, ասենք, Ամերիկյան Համալսարանի համապատասխան բաժնում, թե No, it it won't be the same. Կարծում եմ նույն քննությունները չեն լինի դրանք համապատասխանացված կլինեն մեր ամերիկյան համալսարանի պահանջներին, բայց մենք որոշակի թեստեր կստեղծենք, որտիսի ուսանողները կարողանան նախապատրաստվել քննություններին, տեղեկանան թե ինչ նյութերից պետք է օկտվել։ Այդ թեստերը հոկտեմբերից կտեղադրվեր մեր կայքում։ Ամերիկյան համալսարանը տարբերվում է հայկական համալսարաններից, անկամ մասնավոր։ Դուք օրինակ ԵՊՀ-ից ստացված գնահատականները հաշվի առնում եք, կամ օրինակ այլ համալսարաններից ամերիկյան համալսարան տեղափոխվելու հնարավորություն ուսանողները կունենան, թե ոչ։ Անկեղծ ասած դեռ չենք աշխատել այդ ուղությամբ հավատարմագրման հետ կապված խնդիրներ կան բայց իհարկե այդպեսի բան հնարավոր է օրինակ ամերիկյան այլ համալսարաններից հայաստանի ամերիկյան համալսարանում սովորելու համար տեղափոխվելը հնարավորություն կա եթե օրինակ ինչ որ ուսանող ցանկություն ունի 1 տարի հայաստանում բնակվել կարող է սովորել ամերիկյան համալսարանում մենք նաև կարող ենք ամերիկայում հավատարմագրված այլ բուհերից ևս ուսանողներ տեղափոխել կամ բոլոնյան համակարգով այլ բուհերից So, uh, եթե սխալվում եմ ուղղեքինz, օրինակ եթե ինչ-որ մեկը սովորում է ամերիկյան համալսարանի առաջին կուրսում, նա կարող է այդ գնահատականներով տեղափոխվել Կալիֆոռնիայի համալսարան։ Այո, մենք հավատարմագրած կազմակերպությունն Արևմտյան քոլեջների համալսարանների ասոցիացիան է, այն վեց հավատարմագրող կազմակերպություններից մեկն է, որին ճանաչում է նաև ԱՄՆ կրթության նախարարությունը եւ նույն կազմակերպությունը, որն օրինակ Կալիֆոռնիայի համալսարանին է հավատարմագրում տվել։ Այստեղ ոչ մի խնդիր չկա։ Բակալավրի դիպլոմ ստանալով նույն ուսանողը կարող է մագիստրատուրան շարունակել Միանցյալ Նահանգներում։ Գուցե սրանք པարս հարցեր են, բայց ըստ այն, որ մարդկան շատ գայտակղքրեն։ Իհարկե լ կոճումը ստացել նաև կարող է գնալ եւ ուսումը շարունակել միացյալ նահանգներում իդեպ մեր մագիստրոսների մի մասը շարունակում ու երկրորդ մագիստրոսի կոճում ամերիկայում են ստանում սա անընդհատ տեղի ունեցող գործընթաց է նույնն էլ բակալավրի կոճում ստացողները կարող են գնալ եւ ուսումը շարունակել մագիստրոսի համար <N> Հայաստանում շատ ցնողներ ու դասախոսներ ուսանողների պատրաստվածությունից բողոքում են։ Ուսուցման որակական փոփոխություններ ակնկալվում են, թե ոչ, որովհետեւ դուք արդեն նշեցիք, որ 10 տարի առաջ մարտիք այդքան էլ այդ անգլերենի առումով պատրաստված չէին։ Հետո պետք է TOEFL-ը անցնեին եւ այլն։ Իսկ հիմա երիտասարդությունն ունելի լավ անգլերեն գիտի։ Դուք այդ տարբերությունը զգում եք դեպի լավը կամ վատը։ Ամ Մեր կարծիքով ուսանողների ворակումն ու դեմոգրաֆիան փոխվել է 90-ականների սկզբում մեր ուսանողներն ի տարիքով ավելի մեծ են եւ հետո անցում եղավ դեպի ավելի երիտասարդ ուսանողների շատերը կոճում են ստանում ու միանգամից ընդունվում են ամերիկյան համալսարանի տարվելիս 20 տարի առաջվա ուսանողների ворակը կարծում եմ լավացել է չնայած որ մենք միշտ աշխատում ենք լավագույններին ընտրել այնպես որ ավելի շատ դիմումներ են ակնկալվում որներ իր հերթին ընդրուսյան լավ հնարավորություն կտամես եւ մենք կընտունենք ամենաարժանի ուսանողներին Իսկ ուսանողների քանակը շատացել է, թե կրճացել։ Եվ շփտանում եւ կրճանում այժմ քան երբեւե մենք ամենաշատ դիմումներն ենք ստանում։ Հիմա ըստ երևույթում ունենք ամենաբարձր ցուցանիշները։ Եթե կարելի է պատմենք կըթաթոշակ ստանալու մասին, որովհետեւ հայտնեն որ ամերիկյան համալսարանում Սոուռելը թանկ հաճույք է։ Դուք հնարավորություն ունեք օգնել այն ուսանողերին, ովքեր ֆինանսական հնարավորություն չունեն for our magistros-i tsragrov usanoghneri hamar kan nman hnaravorut'ner husovem noyne qelinni nayev bakalavr-i hamar menk mer vartsi 26% e vorpes finansakan oghnutyun veradartsnumenk mer usanoghnerin drank i hark'e qarogevn phokhr pathetnel linel ustarva vachar-i 10% is michev 90% a arashnorznumenk ayn skzbunkov te etevyal usanoghov vorkan uni drakarik'a menk sha agrggrvats enk amerikyan k'rtsut'yunum match'eli darsnel hay usanoghneri hamar hay usanoghneri hamar menk nayev voroshaki k'rta-toshakner une est usanoghi gi ական առաջադիմության։ Ինչ նկատի ունեք դա ասելով։ Իսկինքն թե ինչպես են սովորում ու որքան գումարի անհրաժեշտություն ունի։ Ա, Ասենք եթե ուսանողը ամենաբարձր ցուցանիշն ունի, Այդ դեպքում մենք նայում ենք, տեսնենք, թե որքանով է համապատասխանում, թե ինչպես է նա օգտագործել այդ թոշակը։ Մենք երկու սկզբունքներով ենք առաջնորդվում դրանից առաջինն այն է, որ ոչ մի հայ ուսանող չպետք է զրկվի ամերիկյան համալսարանի կրթությունից։ Այդ սկզբունքը ֆինանսական օկնության ամբողջական պահանջն է։ Մյուս սկզբունքն այն է, որ մենք երբեք չենք նայում, թե որ ուսանողն ինչքան ֆինանսական աջակցություն է հարկավոր։ Մենք կարթում ենք նրանց դիմումները, գնահատում ենք ըստ իրենց առաջադիմության։ Հետո նոր նայում ենք, թե ենք այդ օկնությունը նրանց Հայկական բարեգործական ընտանուր միության այդ համագործակցության մասին կխոսեք Այո, նրանք շատ նվիրված են, նրանք ամերիկյան համալսարանի հիմնադիրներից են։ Նրանք շատ հարցերում են մեզ օժանդակել։ Հայկական բարեգործական ընտանուր միության միշակ ներկայացուցիչներ մեր խորթի անդամներն են։ Ինչ անելիքներ ունի ամերիկյան համալսարանը։ Մենք հիմա զուտ կենտրոնացած ենք բակալավրի վրա։ Դուք հավիրելու եք նոր դասախոսներ, մեծացնելու եք դասախոսական կազմը։ Մենք stackpath նոր դասախոսներ, եթե մենք 300 նոր ուսանող ընդունենք ամեն տարի, 2017-ին մենք ունենանք 1200 շրջանավար եւ գումարած մագիստրատուրայի 400 ուսանողները։ Մենք ունենալու ենք 1600 շրջանավար եւ մեզ այսօրվանից պետք է աշխատել։ Մենք 3 անգամ մեծացնելու ենք մեր դասախոսական կազմը։ Շկզվում մեր դասախոսներն ավելի շատ ժամեր ունենան, բայց հետո միևնույնը մեծ նոր դասախոսներ են պետք լինելու։ 20 13-ի գarnanից հայտարարելու ենք, որ մենes արդեն պետք է նոր դասախոսներ։ Ինչ որ նախապատվություն տրվում է, օրինակ՝ տեղական մասնագետներ վերցնելու թե հրավիրելու է կԱՄՆ-ից։ Միջազգային համալսարան են և մեր բոլոր ողորոմները արվում են միջազգային մասնագետների շրջանակում։ Մենք գտնում ենք լավագույն մասնագետներին եւ հրավիրում ենք Հայաստան։ Նրանք իհարկե կարող են լինել նաեւ Հայաստանից։ Դա շատ լավ է։ All right. Շատ լավ, պարոն Պողոսյան, շատ շնորհակալ եմ, շնորհավորում եմ ամերիկան համալսարանի պատմության ճաննի սկզբի կապակցությամբ։ Շատ ուրախ եմ, շնորհակալ եմ հราวերի համար։ Սելի հերոստադիտողներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայաստանի ամերիկան համալսարանի նախագահ դոկտոր պրոֆեսոր Բրյուս Պողոսյանի հետ մեր զույցի առիթը, այսին ամերիկան համալսարանի որոշումը 2013 թվականի սեպտեմբերից սկսել բակալավրիատի ուսուցում։ Արդեն Հայաստանի ամերիկյան համալսարանը նախատեսում է որ երեք ֆակուլտետներ կգտնեն բիզնես բիզնեսի կառավարում անգլերեն եւ տեխնոլոգիաններ յուրականչոր ֆակուլտետում կսովորի մոտ 100 ուսանող։ Պարոն Պողոսյանի խոսքով համալսարանի գլխավոր սկզբունքն է որ ոչ մի հայ ուսանող ուսման վարձի համար չի կարող դուրս մնալ համալսարանից այդ պատճառով ամերիկյան համալսարանը տրամադրում է նաեւ ուսանողներին Աբովականը ճապճիկուն համակարգ եւ զեղջել երկու հիմնական սկզբունքներով ֆինանսական կայացունից եւ նաեւ ակադեմիական առաջադիմությունից։ Մենք խոսեցինք նաեւ նաեւ դասախոսական կազմի մասին ամերիկյան համալսարանը հաջորդ տարվա դարնան նախատեսում է գրեթե երբ պատկել դասախոսների քանակը հասկանալի է որ այժմ մի այմագիստրոսի կրթության կրթություն ստանալու համար են լրացված դասախոսները իսկ հետո մինչեւ 2017 թվական ըստ ուսτεύցի համերկեն համասան ու ու ունենալու է ավելի քան 1300 ուսանող եւ մինչեւ այդ թիվը արդեն դասախոսների քանակը նույնպես պետք է ավելանա եւ մենք խոսեցինք նաեւ հայաստանի հայկական բարեգործական ընդհանուր միություն հետ որի հետ համագործակցությունը մինչեւորըս է շարունակվում է հိုက်նել որ HBU-ն կամ HBAM-ը ամերիկան համաշխարհային հիմնադիրներից է սա համարոտ եթե բաց եք թողնում մեր զրույցը դուք դիտում եք արդեն բանաձևը շնորհակալություն ուշադրության համար եւ ցտեսություն